Որ այսօր ինստով սղացնի, եղբայր, ես մեքենան հանեք, թող ճանապարհը բացվի, ինձ պատասխանա տալու։ Առաջի պատասխանատուն ես ես բոլորի մոտ ասում եմ, մեդիայով ասում եմ, որ պատասխանատուն ես եմ։ Չի գնա, չի գնա։ Ես ա, քաղաքականն ա, բա ի՞նչ ա։ Քաղաքական չի, մենք պետք է։ Բայց ո՞վ ա, ինչի մասին ա խոսքը։ Բա դրա համար էսի բացեք, որ ասես բան քասախում չլինի։ Էսի քասախում չես, էսի քասախում։ Ոչ, էսի քասախին, ի պատասխանատուն ես եմ գլխավոր հատակագիծը, այն հարցը, որ դու բարձրացրել ես։ Դու չես։ Ես քասախի մարի։ Ես պատասխանատու եմ։ Պատասխանատու չես։ Իմ լիազորությունների սահմաններում։ Քաղաքաշինության բաժինը քոմո չի, քաղաքաշինության բաժինը Նորիկ Սարգսյանի դրամատության տակ է։ Ես ամեն ինչ առաջարկում եմ, այս ճանապարհը հենց հիմա բացենք։ Միջև Նորիկ Սարգսյանը չկա, ստեղ չի բացվում։ Կգա 5 րոպեից, 5 րոպեից։ Խնդիր չկա, հրավիրենք, բայց ճիշտը որ հարգելիս, հիմա ձեր մտա հոգությունը, այս ճանապարհը բացվելնա։ Դե բերեք այս ճանապարհը բացեք, համակի ղեկավարն է։ Ոչ, ես չեմ բացում։ Դե խնդրում եմ, ուրեմն ձեր ռեպորտաժը դուք ավարտեք կամ մի կողմ եկեք, մենք իրար հետ խոսենք այս ճանապարհը։ Խոսենք։ Ես հասկանում եմ, որ ուղի եթերում եք, ես ամեն ինչ շատ լավ հասկանում։ Մի ռոպես կբացենք, մի ժամից կգա, ես փագելի ինքնա փագե։ Ինքը չի փագի։ Մի ժամից կգա, մի ժամից կբացենք։ Մենք երեք պայմանավորվել ենք ավականունից տուն, օրենքի շրջանակներում մենք պետքա լուծենք։ Մենք կառավարության պատկան մարմինների հետ եկել ենք համաձայնության, կներես մի ռոպե։ Իրան շատ մտահոգելու խնդիր, հիմա ինձ է մտահոգում ու քեզ պետքա մտահոգի, որ քասախում ես բանա կատարվում։ Թոմասյանից դուք առանձին պարոն Սարգսյանի հետ քննարկել եք այս խնդիրը։ Արդյոք պարոն Սարգսյանի հետ քննարկել ենք։ Պարոն ոչ էլ իմ մեխնա, ոչ էլ պարոն Սարգսյանի մեխնա, ինչ որ թերացումներ ա եղել, որը շտկվելու է։ Քաղաքաշինության կոմիտեի ղեկավարը տեղյակա, մարզպետը զանգելա, խոսել ենք մարզպետի հետ, մարզպետն ա խոսել քաղաքաշինության կոմիտեի հետ, վաղը հարցը կարգավորվելու է։ Արտական շոու է սա ընդամենը։ Միգուցե հարցը այսօրվա օրակարգից ավականունիստի համվի, մինչև շտկումները կատարվին, մենք կպայմանավորվենք, մեր համայնքի շարունա հարգելիս էս մեծ համայնքը քասախը։ Մենք բոլորս մտահոգ մարդիկ ենք, մեր լիազորությունների սահմաններում գործելու ենք։ Ես ուղղակի շոյ ես չեմ հասկանում, ու երեք նույն ես ավականում անդամի հետ պայմանավորվել ենք իմ աշխատասենյակում, ոնց են կարգավորելու ես շոուն, չգիտեմ որտեղից։ Պարոն Թոմասյան, եւս մեկ հաս քիչ առաջ քաղաքացին մեքենայի միջից գոռում էր Նիկոլ Դավաճյան, դուք բավական հատ արձագանքեցիք։ 2018 թվականին Նիկոլ Փաշինյանն էր ճանապարհներ փակելով հարցեր լուծում։ Ով 2018 թվականին էլ էին խնդիրներ լուծելու համար ճանապարհներ փակում Նիկոլ Փաշինյանին։ Պաշտոնյանին խնդրում եմ ինձ այս քաղաքական հարցերը, հիմա ես մտահոգված եմ այս խնդրով։ Իսկ Նիկոլ Փաշինյանը մեր պետության ընտրված վարչապետն է, մասնավոր չգիտեմ ով ինչ ասել, դրա մասին ես չեմ էլ ուզում խոսեմ կամ ընդհանրապես սա։ Եթե պարարի, բայց այս վիճակը չի կարելի։ Շտապողության տնա մեքենան ինքը եթե չկարած գա, խնդիր ա լինելու։ Հրշեջ փրկարար մեքենան որ չկարած գա, խնդիր ա լինելու։ Համաձայն եք դրան, որ խնդիր լինի։ Ասենք մեկը ցննդաբերում է, մնացել է մեջը նորմալ, հա։ Թեկուզ եւ բոլու մեր մեկից մեզ հաճելի չի է ճանապարհ փակել, բայց մեկը տրանսպորտը միջոցը անեք, թո բացվի։ Էլի փակեք, ովա բան ասում, բայց մի հատ հա պետք է հանվի։ Հագեք, որտեղ դուք համախմբակ կողք չեք։ Արմեն, մի հատ մեքենա պետք է հանվի։ Ես եմ պատասխանը։ Քո հարցը Արմեն, լսում եք։ Դու, ընկերդ, դու Արմեն, լսում ես ինձ։